Շնորհակալություն ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, պարոն Մարդու-իրավունքների պաշտպան, ես պետք է նախ շնորհավորեմ ձեզ զեկույցի հետ կապած, որովհետև իրապես նախորդ տարվա քննարկումները եւ մեր քննադատությունը իր արդյունքը տվեցին եւ ես էի, որ բարձրաձայնում էի զեկույցի անհամապատասխանության մասին, որ չի համապատասխանում Մարդու-իրավունքների զեկույցներին հարիր դասավորությանը, կառուցվածքին եւ ընդհանրապես մարդու իրավունքների զեկույցի նման չէր։ Այս զեկույցը իրապես ավելի լավն է, պարոն Անդրեասյան, ավելի ճիշտ կազմված եւ ավելի համապարփակ է խնդիրների ներկայացման առումով եւ ավելին նաեւ օպկատի զեկույցն եք դուք դրա հետ միասին ներկայացել ազգային խոշտանգ կանխարգելման մեխանիզմի։ Ես ուղղակի նախորդ նիստի ժամանակ ձեր զեկույցի ներկայացման հետ կապված հարցադրման փանդես եկա եւ ասացի, որ պարոն Անդրեասյան, դուք տպավորություն կա, որ պրովոկացիա է ենթարկում խորհրդանին։ Եվ իրապես դա այդպես է, ես ձեզ շնորհավորում եմ, պրովոկացիան ստացվեց։ Ինչ եղավ, դուք պրովոկացիա ենթարկեցիք պատգամավորներին, ասելով, որ ներկայացնում եք զեկույցը, ասում եք, եթե գետ մեկ պատգամավոր այս ինչ բանն աներ, գետ մեկ պատգամավոր այն ինչ բանն աներ, և ասում եք, որ նախորդ քննարկման ժամանակ այս ամբյոնի զավեշտալի ելույթներ եղան։ Այսինքն դուք ակնհայտ է, որ գիտեք, որ պատգամավորները պետք է պատասխանեն ձեզ, եթե ասում եք զավեշտալի ելույթներ եղավ, վիրավորում եք պատգամավորներին, պատգամավորները ձեզ կպատասխանեն։ Պատգամավորները, որ ասեմ, պատասխանում են, փորձում են հնարավորինս զուսպ լինել, չպատասխանել, բայց ամեն դեպքում որոշակի հարցադրումներ հետագայում մեկնաբանվել են հետևյալ կերպ, պարոն Անդրեասյան, Եվրոպայի խորհրդի Մարդու իրավունքների գլխավոր հանձնակատարը Հայաստանում էր, հանդիպում էր իրավապաշտպաններին եւ իրավապաշտպաններից մեկ ազատություն ռադիոկայանի հարցազրույց տալուց ասաց, մենք նրան տեղեկացրեցինք նաեւ, թե ինչպես են պատգամավորները խոսում մարդու իրավունքների պաշտպանի հետ։ Այսինքն պրովոկացիայի արդյունքում ձեզ հաջողվեց հանդես գալ որպես իրավախախտման զոհ, որը ես կարծում եմ, որ արդար չէ եւ իրապես սխալ ձևով գնաց ընթացքը, process-ները։ Ես եթե տեղյակ չեք, ուղղակի իմացեք, որ նման բան է եղել։ Հիմա հաստեյության, ես կարծում եմ, պարոն Անդրեասյան, որ այս զեկույցը արդեն նշեցի, մեր առաջարկները հիման վրա է կազմվել եւ շատ լավ է, որ այդպես է կազմվել, եւ քննադատությունից պետք չէ խորշել, եւ նախորդին բոլոր քննադատությունները ուժի մեջ են։ Եվ պետք է ասեմ, որ նաեւ ես ողջունում եմ ձեր գործնեության այն հատվածը, որը վերաբերում է սահմանադրական դատարան շատ հաճախ դիմումներ ներկայացնելուն։ Իրապես շատ կարևոր է, դուք այդ մեխանիզմը շատ ակտիվացրել եք, ակտիվորեն իրացնում եք ձեր այդ իրավունքը եւ արդյունքները տեսանելի են։ Այսինքն սահմանադրական դատարան դիմելու օմբուդսմենի նախաձեռնողականությունը իրապես ողջունելի է։ Ես կարծում եմ, որ խնդիրներ կան, որոնց մասին ուղղակի վերացական է անդրադարձ եղել։ Ոճի հետ կապված տեսեք տարբեր կարծիքներ կան։ Օրինակ ինձ կոնկրետ ես չեմ կիսում այն ոճը, որ ոճով որ դուք եք իրականացնում մարդու իրավունքների պաշտպանությունը, բայց ամեն մարդ, ամեն իրավապաշտպան իր ոճն ունի, իր ուրի ոճն ունի, ձեզ էլ հնարավոր է ին ոճը դուր չգա կամ պարոն Կորյուն Նահապետյանի ոճը դուր չգա, դա չէ էականը։ Էականը արդյունքներն են։ Ըստ ձեր զեկույցի արդյունքները այնքան էլ գոհացուցիչ չեն։ Եվ մեզ հորդորվում էր այստեղ խորհրդանում, որ դուք չեք պաշտպանում մարդու իրավունքների պաշտպանին եւ այլն, եւ այլն, եւ ես հիշեցի, որ նախորդ քննարկումների ժամանակ ես ասացի, որ պարոն Անդրեասյան, մենք պատրաստ ենք ձեզ պաշտպանել, ես պատրաստ եմ ձեզ պաշտպանել եւ նաեւ որոշակի պաշտպանական հարցազրույցներով հանդերց եք եկել ժամանակին, եւ դուք ասացիք, մենք ձեր պաշտպանության կարիքը չունենք։ Չգիտեմ ինչ որ բանից երևի հուզվել էիք իմ ասացներից, եւ ես առումով հիմա եկել եք խորհրդան, ասում եք, ես ձեր պաշտպանության կարիք ունեմ, այսինքն կամ ունեք, կամ չունեք, կամ համագործակցեք, կամ այնպես արեք, որ դա ճիշտ հունի մեջ ընկնի։ Առաջի խնդիրը, որ դուք ունեք, պարոն Անդրեասյան, ես կարծում եմ անհասանելիությունն է։ Ձեզ մոտ նշեք անհասանելիությունը, որովհետև դուք, ես բազմաթիվ բողոքներ եմ ստանում, որ դուք անհասանելի եք։ Այսինքն քաղաքացիների համար դուք հասանելի այն պաշտոնյան չեք, որը որ պետք է լինեք, ասենք քրեակատարական հիմնարկներում դատապարտված անձանց, կալանավորված անձանց, ձերբակալվածների համար։ Այսինքն այո, ձեր աշխատակազմի ներկայացուցիչները այցելում են տարբեր վայրեր, բայց դուք առանձին որպես մարդու իրավունքների պաշտպանը պետք է ավելի հասանելի լինեք։ Ես մի օրինակ ասեմ։ Ձեր գրասենյակից հրավիրեցին ինձ եւ պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանին քննարկման։ Մենք ներկայացանք այդ քննարկմանը կլոր սեղանին եւ ինչ պարզվեց, որ դուք Հայաստանում էիք, բայց դուք ինքներդ այդ քննարկմանը չներկայացաք, պարոն Անդրեասյան։ Ես ուղղակի ապշած էի։ Քննարկմանը միջև վերջ գործընկերոջս հետ մասնակցեցինք եւ ինչ է դուրս գալիս, այսինքն դուք հրավիրում եք երկու պատգամավորի ձեր գրասենյակ քննարկման եւ դուք ինքներդ չեք մասնակցում։ Հետո ասում եք, որ դուք չեք համագործակցում եւ այլն եւ այլն։ Խորհրդանում պաշտպանության հանձնաժողովը քննարկում է անում, դուք կրկին չեք մասնակցում։ Այսինքն պետք է դուք ձեր կողմից բոլոր քայլերը անեք, հետո խորհրդանին քննադատեք, ասեք դուք այս բանը սխալ եք անում եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերում է ձեր այն հայտարարությանը, որ ձեր նկատմամբ տեղի ունեցել հակամարտկային հարցակում
գլխավոր դատախազության կողմից։ Իրապես ես շատ ու շատիր հետևում եմ բոլոր այն press release-ային պատերազմներին, որ դուք մղում եք տարբեր պետական կառույցների հետ։ Եվ կարծում եմ, որ այդ ոչն էլ ըստեյության ճիշտ չէ ընտրված, այսինքն դուք press release տարածեցիք, ասեցիք այսպես է, նրանք պատասխանեցին, ասել չէ, այդպես չէ, դուք երկնորդն եք տարածում, նրանք երրորդը, դա ըստեյության չի, մարդու իրավունքների պաշտպանությունը ավելի բարձր մակարդակի վրա չի դնում։ Կարող է ձեզ PR-ը բերում, հերոսացնում է ձեզ, չգիտեմ, բայց մարդու իրավունքների պաշտպանությունը ավելի բարձր մակարդակի վրա չի դնում։ Ես պետք է ասեմ, որ ուսումնասիրեցի այդ գործը, ոչ թե գործը ձեր press release-ները եւ ձեր ուղարկած եւ գլխավոր դատախազության եւ չեմ ուզում գնահատականներ տալ, պարոն Դրասյան, բայց երբ որ նայում եմ դատախազության վերաբերյալ զեկույցի բաժինը, դուք նշում եք, ոստիկանության բաժիններում արձանագրված բռնության 363 դեպքերից ընդամենը 12 դեպքերով հարուցվել քրեական գործ, ինչը վկայում է, որ դատախազության ոչ բարեխիղճ հսկողության արդյունքում բռնության դեպքերը քննվել են մակերեսորեն։ Եվ նմանատիպ վերացական ընդհանուր բնույթի գնահատականներ կան դատախազության գործնեության հետ կապված, բայց դուք մարդու իրավունքների խախտման վերաբերյալ որոշում եք կայացրել ոչ թե այս գործերով, ոչ թե մի ապօրինի կալանավորված անձի գործով, ոչ թե ապօրինի հետապնդման ենթարկված ինչ-որ մի իրավախախտման զոհի գործով, այլ հորիզոնական հարաբերություններում տեղի ունեցած մի վեճի գործով, որ ամուսինները վիճել են, ամուսինի տանգույքը ոչնչացել է, նա հաղորդում է, թե դատախազությունը գործ չի հարուցել, դիմել է ձեզ, դուք եք ասել հարուցեք, ես չեմ ուզում մտնեմ այդ վեճի մեջ, այդ իրավաչափություն բանը, ինքնիրավչություն է, թե գույքի դիտավորյալ ոչնչացում է, այստեղ դա չի իրականը, պարոն Անդրասյան, դուք պետք է այնպիսի գործերով արձանագրեք մարդու իրավունքների խախտում եւ որոշում կայացնեք, որ որևէ մեկը չկարողանա ձեզ հետ բանավիճել։ Բայց դուք կոպիտ ասած ընտրել եք անշար թեմա, այսինքն ամուսինների միջև եղած վեճ, եւ այդ թեմայով մարդու իրավունքների խախտման մասին որոշում եք կայացրել դատախազության նկատմամբ։ Ես երբ որ նայում եմ, մտածում եմ, որ սա գովասանագիր է գլխավոր դատախազության մասին, որովհետեւ եթե գլխավոր դատախազության գործնեության մեջ այլ խախտում չի արձանագրվել, քան այն, որ երկու քաղաքացիներ հորիզոնական հարաբերություններում վեճ ունեն կամ չունեն, կամ մեկը մյուսի գույքն է ոչնչացնում, կամ կարող է շատ հարց է, թե ով է ում գույքը ոչնչացրել, կարող է իր անձնական գույքն է ոչնչացրել, այսինքն այս հարցի մեջ մտնի մարդու իրավունքների պաշտպանը եւ որոշում կայացնի մարդու իրավունքների խախտման մասին, հետո գախորդան մեզ մեղադրի, որ մենք իրեն չենք պաշտպանել, ես չեմ կարծում, որ սա արդար է։ Մենք ժամանակին, երբ որ իրավապաշտպան գործնեությամբ էինք զբաղվում, նու բաշեն քրեակատարական հիմնարկում այնպիսի դեպք էինք արձանագրել, որ անձը գլխավոր դատախազի տեղակալի նամակի հիման վրա 25 օր առանց դատանի որոշման գտնվել էր անազատության մեջ։ Դուք ինքներդ լավ գիտեք այդ գործը, պարոն Անդրասյան։ Դե այնպիսի գործեր, որ այսպես պետք է դա այս ձևով sense ցույց տալ եւ ասել, եւ որևէ մեկը չէր կարող դա դեմ ինչ որ այլ փաստարկ բերել։ Դուք այդպիսի գործեր պետք է գտնեք, պարոն Անդրասյան, որպեսզի որևէ կերպ քննարկման առարկա չդառնա ձեր կողմից կայացված որոշումը։ Եվ մյուս կողմից ես կրկին ասում եմ, ես զարմանում եմ, գրում եք դատախազությունը 363 դեպքերով ոչինչ չի արել եւ այլն, բայց մարդու իրավունքների խախտում արձանագրում եք ամուսինների միջև տեղ ունեցած վեճով։ Այսինքն մտնում եք ամուսինների ընտանեկան հարաբերությունների մեջ, որ կարող է քաղաքացիական իրավական հարաբերությունների խնդիր է։ Ես մի կարևոր նկատառում եմ անեմ, որ նաեւ մարդու իրավունքների հետ է շատ դուրս կապված։ Ես ձեզ կոչ եմ անում, պարոն Անդրասյան, ես ինքս էլ պատրաստ եմ ամեն կերպ աջակցել, անդրադառնալ քրեակատարական հիմնարկների հետ կապված գործնություն իրականացնող անկախ հանձնաժողովների խնդրին։ Անկախ հանձնաժողովները իրենց գործնեությամբ հասել են նրան, որ տեղի են ունենում մարդու իրավունքների զանգվածային խախտումներ։ Մարդու իրավունքները զանգվածայինորեն ոտնահարվում են, դրանց որոշումները Հայաստանի Հանրապետությունում բողոքարկման ըստ էության ենթակա չեն։ Եվ սա լուրջ խնդիր է, բազմիցս իրավապաշտպաններս ասել ենք սա, արդարադատության բոլոր նախարարները ասել են, որ մենք դա կբարեփոխենք, ռեֆորմի կենթարկենք եւ այլն եւ այլն, ժամանակը գնում է, անկախ հանձնաժողովները գործում են, մերժում են պայմանական վաղաժամկետ ազատման հարցերով զբաղվել ընդհանրապես, նաեւ դատանի որոշումները արդեն սկսել են չկատարել, որոշ դեպքերում գործեր կան, ես կարող եմ ձեզ տրամադրել, եւ սրանց հետ կապված անդրադարձ չկա, այսինքն մարդու իրավունքների ակնհայտ ճչացող ոտնահարումներ են սրանք, ոնց որ պետք է ռեալ շատ արագ, շատ թափ, շատ պատշաճ արձագանք տալ եւ առաջարկություններ անել։ Եւ այդ առաջարկությունները բնականաբար ազգային ժողովում աջակցություն կգտնեն եւ մենք կփորձենք ըստ էության բարեփոխման ենթարկել այդ պայմանական վաղաժամկետ ազատման ընդհանուր համակարգը։ Ես անկախ հանձնաժողովների անդամների հետ կապված էլ բան չունեմ ասելու։ Նշանակված մարդիկ են, իրենց միսիան են իրականացնում, փակ քվեարկություններով քվեարկում, այսինքն այդ հանձնաժողովներն ինքնին որպես կառույցներ պետք է վերածվեն դրանք։ Պետք է ընդհանրապես նման հանձնաժողովներ չլինեն եւ այլ բազայի վրա դրանք պետք է գործեն։ Սա էլ որպես մարդու իրավունքների խնդիր ձեզ համար, որ զբաղվեք եւ ըստ էության այդ խնդիրը բարձրացնեք։ Մենք է ձեզ ամեն ձևով աջակցենք։ Շնորհակալություն ուշադրության համար։